Armen Kocharyan, producer Mary Sarkisyan, եւ գրաֆիկա եւ սցենարիստ ավելջիստ Լևոն Պողոսյան, թե ինչի մասին, ինչ սցենարի մասին է հիմա կիմանանք։ Բարի Լուիս, ինչպես եք, ինչպես եք արտնացել։ Շատ լավ, լավ դրամատրությամբ, քանի որ ձեզ մոտ ենք հյուր այստեղ։ Ահա, շատ լավ։ Խոսենք Ֆրեդ դետեկտիվ Ֆրեդի մասին, գաղափարը ինչպես ստեղծվեց եւ ինչու հենց դետեկտիվ։ Գաղափարի մասին ես կուզենամ խոսի Արմենը, քանի որ ինքն է գաղափարի հեղինակը։ Ես այ հեղինակը, փնտրում եմ ավելի շատ նա smart, որ կօգնի ինձ ավելի շատ զարգացնել դետեկտիվը։ Լևոն հենց մեր սցենարիստը դետեկտիվ գրքեր շատ է կարդացել, նաև ֆիլմեր։ Դետեկտիվի սիրահար էր ու ուզում ենք նենց մատուցենք, որ դեռ տենց բան չի եղել կոնկրետ մեր եթերում։ Անիմացիայի հետ կապված այդքան է եղել։ Ահա։ Դե ուրեմն պետք է հիմա Լևոնը պատմի արդեն։ Ահա, դետեկտիվը ես շատ փոքրուց եմ սիրել, հենց գրքերը սկսել եմ արդեն 13 տարեկանից կարդալ, հիմնականում Քոնան Դոյլ եւ Ագաթա Քրիստի։ Հենց Արմենի հետ խոսեցինք արդեն միտքին, ինքը որ ասեց ինձ, համագործակցեցինք, ես առաջին անգամ տվեցի սցենարը, ինքը արդեն մշակեց եւ սկսեցինք առաջին հաղորդումը։ Իրական փաստեր ենք, ես իրական փաստեր եմ վերցնում, օրինակ սերիական մարդասպաններ, ինչը կապված է դետեկտիվի հետ, սերիական մարդասպաններ, կողոպուտներ եւ այլն եւ այլն։ Վերջում հաղորդման վերջում ներկայացնում եմ հանելուկ, որը նաեւ գրում եմ ես, հանելուկը նաեւ դետեկտիվ ժանրի հանելուկ է։ Գրում եմ ես եւ թողում ենք արդեն պատասխանի հեռուստադի տողը։ Այո, նախ նշեմ, որ դետեկտիվ Ֆրեդ այս Edge-ը, հա, ծրագիրը երկուան Երևանի ընթացքում է տեղի ունենում, յուրաքանչյուր 2 շաբթի հայտարարվում է դետեկտիվ հանելուկը, իսկ ուրբաթորը արդեն հեռուստադիտողը տալիս է իր պատասխանը եւ վերջում ով ճիշտ է պատասխանում, իսկ եթե մի քանի հոգի է ճիշտ պատասխանում, այդ դեպքում ինչ է կարող։ Առաջինը, ով առաջինն է պատասխանում, առաջին ճիշտ պատասխանողը ստանում է գերեզիկ մրցանակ։ Եվ խոսենք նաև դետեկտիվ հանելուկների մասին։ Այդ դուք նշեցիք, որ իրական փաստերից եք վերցնում։ Աղբյուրները ինչ որ ձևով օգտվում եք, թե հենց դուք եք մտածում։ Չէ, փաստերից օգտվում եմ։ Օգտվում եմ։ Օրինակ, մեր նախորդ հաղորդումը եղել է Ամերիկայում Թեոդոր Բանդի, մեկ էլ Ջեֆերի Դամերի մասին, որոնց իրանք այն որ ամենա դաժան մարդասպաններն են եղել, ես իրենց մասին տեղեկությունները վերցրել եմ, մշակել եմ ու մատուցել եմ, իսկ հանելուկը հիմնականում գրում եմ ես։ Հա, շատ լավ, այս պահին նաև ունենք տեսանյութ, առաջարկում եմ դիտենք տեսանյութը, որից հետո էլ ավելի պատկերավոր կհասկանաք, թե ինչի մասին ենք խոսում։ Երկու շաբթի ծուրփաթ Արմյուզի եթերում, լուրերի հիմնական թողարկումից անմիջապես հետո, երեկոյան Երևան։ Դիանա Մալենկոյի, Արտակ Վարդանյանի, Էմա Հակոբյանի և Գոր Բարսեղյանի հետ։ Իսկ հիմա ուշադրություն, դետեկտիվ ժանրի բոլոր սիրահարների, եթե սիրում եք բացահայտումներ, ապա միացեք մեզ, կփորձենք վերելուցել միասին։ Ֆրեդը կպատմի չբացահայտված սպանությունների, առեղծվածային դեպքերի, հանելուկային պատահարների մասին։ Եվ ամենակարևորը, ծրագրի վերջում Քեթինը կներկայացնի իրական փաստեր և կտա հարց, որին պետք է պատասխանեք հենց դուք։ Առաջին ճիշտ պատասխանողը կխրախուսվի և կստանա մրցանակ։ Իսկ թե ինչ, կրայեք ինքներդ։ Դիտեք մեզ Արմյուզի եթերում յուրաքանչյուր 2 շաբթի։ Երեկոյան Երևան ծրագրում։ Ահա, ինչպես հասկացան, գրաֆիկական լուծումներով է ավելի շատ հատվածը։ Ես երբ որ ուսումնասիրում էի ձեր Facebook-յան Edge-ը, այնտեղ նկատեցի մի շատ հետաքրքիր գրառում, ուզում եմ ընթերցեմ անպայման։ Իրական դետեկտիվները աշխարի ամենաերջանիկ մարդիկ են, ինչու՞, նրանց օգնության մասին, նրանց գոյության մասին ոչ ոք չգիտի։ Ուզում ես լինել երջանիկ, սովորիր ապրել, գաղտնի։ Այո, օրինակ դուք այս գրառման ձևակերպումով ապրում եք ձեր կյանքում։ Քանի որ դուք եք, քանի որ դուք եք նշել, ինձ թվում է դուք պետք է ասեք արդեն։ Դե քանի որ ես մասնագիտությամբ դետեկտիվ չեմ, ավելի շատ մեր մասնագիտությունը այնպեսին է, որ մենք պետք է հակառակը շատ երևանք։ Դրա համար երևի դա վերաբերվում է հենց կոնկրետ դետեկտիվներին, բայց կարելի արկե համատեղեր եւ փորձել այդպես։ Բայց ինչ որ ձևով վստահ իհարկե։ Եվ հետաքրքիր է, որ ներկայացված են կերպարներ, հա, Քեթրինը եւ Ֆրեդը։ Այս կերպարների մասին խոսենք, ինչու հենց, այսինքն չենք ներկայանում ձեր որպես հաղորդավարներ, այլ Քեթրինը եւ Ֆրեդը։ Ներկայացնենք, ես շատ ուրախ եմ իր փաստի համար, որ
մեդիա ոլորտում երևի առաջինն է անիմացիոն այս տարբերակը եւ պերսան կերպարները ինձ թվում է սիրվել են հասարակության կողմից, քանի որ իրանք դիտում են եւ մեծ հասակները եւ փոքր հասակները եւ կարողանում են այն համատեղել դետեկտիվ ժանրի մեջ եւ մատուցել հասարակությանը եւ ավելի մաչելի դարձնել դետեկտիվ ժանրի պատմությունները։ Եվ անունները հետաքրքիր պատահականին ընտրված, թե ուղղակի ինչ որ պատմություն կա նրանց հետ նախապատմություն։ Չէ, պատահական։ Պատահական։ Ահա, պատահական է։ Խոսենք նաև այն բանի մասին, որ դուք Pan Armenian Media դպրոցի սաներն եք եւ այս ձեր ուսումնառության ընթացքում եք որոշել փաստորեն գործունեությունը այս ծավալել։ Սովորելու ընթացքում երևի արդեն երկրորդ երրորդ ամսում ես եւ Արմենը ուրիշ հաղորդման վրա ենք աշխատում, բայց որոշեցինք անել ի վերջո դետեկտիվ ժանրին եւ հասանք մեր նպատակին, այսպես ասած, ու իհարկե Հրաչ Քեչիշյանի օգնությամբ, որ նկատեց մեզ, հավատաց եւ տվեց հնարավորություն։ Ահա, շատ լավ։ Քանի որ արդեն այս շաբաթ 2 շաբթին անցել է, ես ուզում եմ մեր հեռուստատիտողներին ինչ-որ օգնող բան անեմ։ Հնարավոր է այս շաբաթվա հանելուկի ինչ-որ փոքր գախնիկներ ասեք, որպեսզի էլ ավելի հեշտ լինի մեր հեռուստատիտողին։ Այս շաբաթվա եթերը եղել է 3 եւ արդեն ունենք հաղթող։ Արդեն ունենք։ Մենք հաղորդում ավարտում ենք միանգամից բոլորը մեկ մարդու նման պատասխանում են եւ շատ ճիշտ, որովը շատ մեր համար ուրախալի փաստ է, քանի որ մարդիկ մտածում են, հասարակությունը երեխաները մտածում են։ Հուշումներ տալու կարիք էլ չկա, էսել ուզում եմ ինչ-որ լավ բան։ Նաև այս ձեր հաղորդումը կլինի, կա ինտերնետային տարբերակով, չէ՞, տեղադրվում է ավելի ակտիվ է ինտերնետում, թե հեռուստատեսությամբ։ Չէ, հեռուստատեսությամբ, իհարկե։ Քանի որ դիտում են հեռուստատեսությամբ եւ հենց ավարտվում է միանգամից պատասխանները հնչում են։ Իսկ ինտերնետում տեղադրվում են ուրիշ հարցեր, ուրիշ հանելուկներ, թե ինտերնետում արդեն երբ որ տեղադրվում է, արդեն բոլորը պատասխանած են լինում, հիմնականում հանելուկը արդեն իրանց հետաքրքրության համար պատասխանում են, որպես հաղթող չեն կարող ասել։ Իսկ եղել է դեպք, որ հենց մի անգամից հաղորդումից հետո չեն պատասխանել, բավականին երկար ժամանակ, նույնիսկ սխալ պատասխաններ է եկել, նոր վերջում ինչ որ մեկն է պատասխանել։ Դեռ շատ է եղել, այո, շատ։ Եղել է նույնիսկ որ իրանք վստահ են եղել, որ ճիշտ են պատասխանել, բայց փաստորեն սխալ են։ Բայց ինչով են վստահ եղել։ Դե գրել են բարձից էլ բարձը, դե այդ կոմպրիմից էլ եղել։ Ահա որ սխալ պատասխան են տվել։ Հետաքրքիր է, այս ծրագիրը կա նոր ինչ-որ մտահղացում։ Իհարկե։ Շատ մտահղացում։ Այնպես հապերը պատասխանեցիք, որ ինձ թվում է արդեն այդ ծրագիրը այսպես գործընթացի մեջ է, այո։ Նաեկի չենք բացի փակը գծեր իհարկե, բայց կան եւ շուտով հույսով ենք կլինեն նաեւ հետաքրքիր դետեկտիվ ժանրին։ Նորից այս ժանրում։ Ահա, անպայման, դեռ այս ժանրում։ Դետեկտիվ սիրահարներով հավաքվել ենք։ Նորից հարց ու այսինքն հանելուկային կամ ինչ-որ հարցի հետ կապված հաղորդում են լինելու, թե ուրիշ ֆորմատի։ Ֆրեդա Հյուրա ունենալու, եկեք բացեմ փակը։ Ու տանս Ֆրեդա դուք եք Զայնը ես եմ, իրականում ես։ Այքան որ ասեցիք շատ դետեկտիվ գրականություն եւ ֆիլմեր եք դիտում եւ կարդում, որն է ամենա սիրելին։ Այո, եւ որ դուք եւս խորհուրդ կտաք մեր հեռուստատիտողին որպես ինտերտի եւ դիտի։ Ագաթա Քրիստի կարդալ, Բարտադիր, Արթուր Քոնան Դոյլ, Դաստայևսկու ոչիր պատիժ։ Ոչիր եւ պատիժը խորհուրդ կտամ։ Հիմնականում դրանք, որտեղ իրանք են դետեկտիվի սենս կոպիտ ասեմ ստեղծողները։ Իսկ ֆիլմերի դեպքում։ Ֆիլմերի դեպքում խորհուրդ կտամ 2005 թվականի Խաոս ֆիլմը նկարահանվել, Ջեյսոն Սթեթեմն է մեջը խաղում, ինքը շատ ուժեղ դետեկտիվ է, այդ խորհուրդ կտամ։ Մեկ այլ խորհուրդ կտամ նաև Շերլոք սերիալը, շատ ուժեղ սերիալ է, հենց Քոնան Դոյլն է հեղինակն է, այս գրքի հիմա վրա է։ Լավ, ամեն ինչ պարզ է, դիտենք Ֆրեդին, լսենք Ֆրեդին եւ Քեթրինին եւ միգուցե մենք էլ շահենք դիտենք այս դետեկտիվ ժանրում բացակայում եմ իսպար, բայց կարող դու ինչ-որ մի բան իմանաս։ Դե մաղթում ենք, որ ձեր հաղորդումը իհարկե շարունակական լինի, նաեւ ձեր նոր մտքերին իրականանան, նոր մտքերը մարմին եւ ստանան, այսինքն իրագործվեն բոլորը
Եվ իհարկե արդեն մեր տաղավորում կլինեք, խոսեք նոր ծրագրերի մասին։ Շատ ողջունելի է, որ արդեն երիտասարդ նոր մտքեր ունեք եւ նոր մտքեր ունենալու զատ այդ մտքերը իրագործել եք։ Մենք ասացի երիտասարդ, ոնց որ մենք մենք մաղթում ենք, այո, դետեկտիվ Ֆրեդ ծրագրին հաջողություն։ Եվս մեկ անգամ պետք է հիշեցնեմ, որ երեկոյան Երևան ծրագրի շրջանակներում է հերարցակվում, յուրաքանչյուր երկու շաբթի հնչում է հարցը, իսկ արդեն ուրբաթ օրը ամփոփվում հաղթողը։ Բայց քանի որ մենք իմացանք, որ շատ արագ են պատասխանում հայերի հերթականները, մի այո, սպասեք եւ շատ պատասխանեք, քանի որ մենք փաստորեն բավականին ակտիվ ենք նաեւ դետեկտիվ ժանրում։ Ահա։ Իսկ մենք այս պահին եւս մեկ կարճ հետեւ դաթարով ենք ընթացում, որից հետո առաջին ծրագիրը շարունակելու է իր ընթացքը, այնպես որ հետեւեք մեզ։